Հավորում ենք իրեն այդ կապակցությամբ։ Ծեմ, համեցեք։ Եթե ձեր նվերը ինձ քաղաքականությունից ընդմիշտ հեռանալը չի, շնորհավորանքի կարիք չկա։ Հիմա Նախ ես շնորհակալություն եմ հայտնում այն անկեղծության համար, որով դուք ողջունում եմ այդ անկեղծությունը, որով այսօր դուք հայտարարեցիք, որ կադաստրի կողմից վկայական ունենալը դա դեռևս որևէ բան չի նշանակում, եւ դա չի նշանակում, որ դա Հայաստանի Հանրապետություն է։ Ես ուզում եմ, որ այս հայտարարությունը լսի Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի եւ Երևանի բնակիչը, Գյումրու բնակիչը իմանա, որ երբ հերթը հասնի իր տանը եւ ինքը գա ցույց տա այդ վկայականը, ասի, բայց ես կադաստրի վկայականն եմ Հայաստանի Հանրապետությունից, դուք նույն սառնասիրտ դեմքով ասելով, բայց դա որևէ հիմք չի եւ որևէ բան չի նշանակում։ Երկրորդ բանը, քարտեզներին եք անդրադառնում ու ասում եք, ասեք դե որ քարտեզով միասնական քարտեզ չկա, այս քարտեզների խառնաշփոթը դուք եք ստեղծել, դուք մտել եք պրոցեսի մեջ, տարել եք բանակցությունները, հայտարարել եք, ցիտում եմ ուղիղ, մենք ասում ենք, ամբողջ սահմանագիծը պատրաստ ենք ընդունել 1975 թվականի քարտեզներով, Նիկոլ Փաշինյան ազատությանը տված հարցազրույցում։ Հիմա եկել ենք հարցնում ենք, ուր է այդ 75 թվականի քարտեզը, ինչի դա չեք ֆիքսել սահմանագծման ու սահմանազատման կանոնակարգի հիմքում, դուք պտտվում եք ապշած մեզ եք նայում, ասում եք ինչ քարտեզ, ուր է 75 թվականի ինչ քարտեզ։ Երրորդը, ռիսկերի մասն է խոսում, ու էլի ասում եք, ո՞նց նվազեցնեմ։ Ամեն անգամ բերում եք մի հատ, հասնում եք կետի, որտեղ էլ փրկել անհրաժեշտ, ասում եք, ո՞նց նվազեցնենք ռիսկերը։ Տարական բան, օրինակ, մի հատ բան ասում եմ, ո՞նց նվազեցրեք ռիսկերը անգամ այս վիճակում։ Կարակ անգամ այս վիճակում, որ հիմք չեք ֆիքսել, միասնական քարտեզ չեք ֆիքսել, սկզբից ամբողջ գծով անեք սահմանազատումը, ամբողջ գծով, մենակ իրանցում չէ, ջերմուկում անեք սահմանազատումը, հետո անեք բանում, Սև լճում, հետո անեք Նախիջևանի հատվածում, հետո նոր գետնի վրա զորքերը ետ քաշեք, ամբողջ գիծը մի հատ ֆիքսեք, հետո ետ քաշեք, սա կբխի մեր շահերից, կարաք անեք, այո, կանեք, ոչ, որովհետև ամբողջ գործընթաց իրականացնում եք Ադրբեջանի պահանջներով, և երկրորդ հարցը իրականում, տեսեք, մենք ասում ենք, որ դուք բերում եք այնպիսի փաստաթղթեր, որոնք ֆիքսում են Ադրբեջանի ձեռքբերումները ու դուր չեն փակում իր նոր պահանջների համար, ու Հայաստանը այդտեղ որևէ բան չի ստանում։ Հիմա, որպեսզի ես թեզը ապացուցվի, մեկը ձեզնից, դուք կարող եք ասել, երբ է Ադրբեջանը դուրս գալու, իր զորքերը ետ քաշելու իր կողմից օկուպացված տարածքներից, մի հատ թիվ ասեք, 5 տարի, 26 տարի, 3 ամիս, երբ է դա տեղի ունենալու։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյան, համեցեք։ Շնորհակալ եմ Տիկին Վարդանյան հարցի համար, բայց ինչքան ձեր ծննդյանօրն է այսօր, դա չի նշանակում, որ ես ասել եմ, որ կադաստրի թուղթը ոչ մի բան չի նշանակում, ես ասել եմ, որ կան դեպքեր, եւ այդ դեպքերը կոնկրետ են, եւ դա կապ չունի սահմանազատման հետ, երբ օրինակ կադաստրի թուղթը ի հայտ գալիս, ասենք օրինակ խարդախության արդյունքում, ապօրինի գործարքի արդյունքում, անօրինական գործարքի արդյունքում, այդպիսի տասնյակ դեպքեր են տեղի ունենում, ինչի այսօր տասնյակ դեպք, ցավոք սրտի դեպքեր կան, երբ որ մարդիկ նույնիսկ իրենց չպատկանող տները խարդախ մեխանիզմի արդյունքում վաճառում են, այդ վաճառքի արդյունքում ձևավորվում է կադաստրի վկայական, հետո որը քրական գործի արդյունքում գրում է, դառնում է, չեղարկվում է, որովհետև դա օրենքին չի համապատասխանել։ Երկրորդը, քարտեզների հետ կապված այս բանավեճը իսկականից պետք է լավ հասկանալ, կանոնակարգում սահմանվել է ամենակարևոր բանը, բազային սկզբունքը, Ալմատիի հռչակագիրը, որը ասում է, որ իր ընդունման պահին գոյություն ունեցող սահմանները են ճանաչվում, տարածքային ամբողջականությունը և սահմանների անխախտելիությունը։ Երրորդը, ես ասում եմ, որ մենք քարտեզների և սահմանազատման գործընթացի վերաբերյալ, ես պետք է ասենք ուղիղ, ինստիտուցիոնալ հիշողություն և ինստիտուցիոնալ կառույցներ նոր են ձևավորվում, շատ հասկացություններ և տերմիններ կան, որոնց հետ մենք առնչվում ենք քաղաքական հայտարարությունների իրագործման հետևից գնալով, և սրա մասին մենք տասնյակ անգամ խոսել ենք,
տասնյակ անգամ խոսել ենք։ Եվ քարտեզների, քարտեզագրության, մենք կարող ենք մի բան ասել, որը քաղաքական հայտարարությունն է, բայց որը արդեն մասնագիտական իմպլեմենտացման մակարդակում բոլորովին ուրիշ արտահայտություն է ստանում։ Եվ էլի ուզում եմ ասել, որ այս բանավեճը անհասկանալի է։ Մենք ասում ենք, Ալմատի հռչակագիրը բազային սկզբունք է։ Ինչ վերաբերում է հատվածականին եւ ոչ հատվածականին, նախ արձանագրենք հետեւյալը։ Կանոնակարգում արձանագրված են հնարավորություններ։ Այդ հնարավորություններից որը կօգտագործվի, այդ արդեն հանձնաժողովների կոնսենսուսի խնդիրը։ Բայց եթե դուք հատվածականին դեմ եք, ձեր խմբակցության մի մասը հատվածականին դեմ է, դուք ասում եք եկեք հատվածական իրականացնեք, այս հատվածում, այդ հատվածում։ Բայց եթե տեսականորեն վերցնենք, եթե դուք ուզում եք, որ ձեր ասածը տեսականորեն հնարավոր լինի, բայց հենց կանոնակարգի այդ ձևակերպումն է, որ ձեր ասածը տեսականորեն հնարավոր է դարձնում։ Տեսականորեն հնարավոր է դարձնում, որ մենք սկսենք հատվածական, օրինակ ջերմուկի հատվածից։ Բայց մյուս կողմից սա չի նշանակում, որ մենք այդպես էլ տեղի կունենա, եւ չի նշանակում, որ այլ կերպ տեղի կունենա։ Կարող ահսամանազատման հանձնաժողովները պետք է կոնսենսուսի գան, թե ոնց են այս գործիքները ինչ հերթականությամբ են օգտագործում։ Եվ հետևաբար էլի եմ ասում, եթե ձեր ասած տրամաբանությամբ նայենք, հենց հատվածականի հնարավորությունը, հատվածականի ձևակերպումն է, որ տեսական հնարավորություն է ստեղծում ձեր ասածը իրագործելու համար։ Այսինքն դուք չեք կողմնորոշում, ձեր խմբակցության մի մասն ասում է, չէ, հատվածական չանենք, դու ասում ես, չէ, հատվածական անենք։ Հա՞։ Նոր եք ասում, ասում եք, ինչի՞ չեք անում, ես հատվածում, ես հատվածում, ես հատվածում։ Հոբելարը նոր ասում է, որ գնանք սկզբից, ես հատվածում, ես հատվածում, ես հատվածում։ Վարդանյան, համեցեք։ Ես չգիտեի, որ այսքան դժվար է հասկանալը։ Ասում եմ, գցեք մի հատ գիծ, զորքերը տարբեր տեղերից հետ մի քաշեք, միջև ամբողջական գիծը չունենաք։ Տարական բան եմ, չէ՞ ասում, տրիվիալ։ Ամ մի հատ գիծ Հայաստանի քաղաքացիներին բերեք, ասեք, հյուսիսի ցարավ, էսա ձեր սահմանը։ Ոչ թե սկզբից ամենաուժեղ, որտեղ կահավորված դիրքերն են, տեղից զորքերը հետ քաշեք, ասեք, մնացածներ չգիտենք երբ կլինի։ Տարական բան եմ ասում, տարական։ Սուտ եք ասում, հենց հիմա, որ դուք ամրագրել եք սահմանագծման ու սահմանազատման հիմք, Ալմատի հռչակագիրը, կարդում եմ կանոնակարգի նախաբանը, գործընթացի Ալմատայի 1951 թվականի հռչակագրի վրա կհիմնվեն, եթե հետագայում Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև խաղաղության եւ միջպետական հարաբերությունների հաստատման մասին համաձայնագրով կնախատեսվեն այլ կարգավորումներ, ապա այսինքն ստեղ են, դուք միշտ տեղ եք թողում ադրբեջանական պահանջների համար, մի բան կա ձեր բանակցություններում հստակ, ինչն ենք մենք զիջում օրերով, դա հստակ է, ժամանակացույցը հստակ է։ Ես ավելի պարզ հարց էի տվել, լուրջ եմ ասում, շատ պարզ, հիմա կրկնում եմ այդ հարցը։ Է 240 կիլոմետր տարածքից, որը Երևանի չափ տարածք է, երբ են դուրս գալու, երբ մենք սկսել ենք այս գործընթացները, այնպես որ Ադրբեջանի Պաշտոնյան ասել է, պիտի Տավուշի հետ հատվածների զորքերը ետ քաշեք, դուք գնացել ետ եք քաշել, նոյեմբերի 9-ի պայմանագրով օրերով նշել եք հայկական զորքերը, որտեղից են ետ քաշել, Սյունիքից ետ եք քաշել, ասել եք պատերազմ կա, օկուպացված տարածքներից, որոնք դուք մտադիր չեք ռազմական ճանապարհով ետ վերադարձնել, երբ են հետ քաշվելու, ասեք 26 տարի, ասեք 5 տարի, մոտավոր երբ, որ այս մարդիկ տեսնեն։ Հասկացանք ձեր ծնունդն է, բայց սա պետք է ավարտվի ինչ-որ բան։ Տիկին Վարդանյան, ուրեմն այստեղ կա հայեցակարգային շատ կոնկրետ տարբերություն, ես էլ եմ ասում, եւ լավ էր, որ պարոն Դանելյանը հարց տվեց, ես պատահական չէր, որ երեք անգամ ասի, հիմա գիրանցի մասին պաստորեն բան չունենք ասելու։ Ցանկացած տեղում, որտեղ մենք տեսնենք հնարավորություն ֆիքսել դե յուրե Հայաստանի Հանրապետության սահմանը, մենք պետք է այդ տեղում Հայաստանի Հանրապետության սահմանը ֆիքսենք, որովհետև դա այդքանով ավելացնում է Հայաստանի Հանրապետության անվտանգության երաշխիքը։ Դա հիմա դուք ինչի մասին եք ասում, երբ են դուրս գալու, ստեղից երբ են դուրս գալու, զորքերը հետ տարակ, զորքերը, մենք արել ենք մի բան, մենք ֆիքսել ենք Հայաստանի Հանրապետության սահմանը, որտեղ հնարավոր է լինի,
Մենք Հայաստանի Հանրապետության սահմանը ֆիքսելու ենք. 1 մետր, 1.5 մետր, 30 սանտիմետր, 85 մմ, բոլոր տեղերը մենք ֆիքսելու ենք սահմանը. Որովհետև այն տրամաբանությունը, ինչ տրամաբանությունը դուք առաջնորդում եք, դուք հիմա ինչ եք այդ ասում, այդպես ասում. Հա, ասում եք Տիկին Գրիգորյանի հարցի գաղափարաբանության համատեքստում. Ձեզ պետք է դնել սահմանազատման գործընթացը մի տրամաբանության մեջ, որ առաջ չգնա. Մեզ պետք է սահմանագծման գործընթացը դնել մի տրամաբանության մեջ, որ ինքը անխուսափելիորեն գնա առաջ. Հասկանում եք, գնա առաջ. Իսկ առաջ գնալ նշանակում է մի բան, որ ինքը առաջ գնալով հասնելու է բոլոր տեղերին, բոլոր տեղերին, հասնելու է Հայաստանի Հանրապետության սահմանագծի, պարագծի բոլոր սահմաններին. Հիմա դուք ասում եք, երբ է դուրս գալու, երբ է դուրս գալու, ձեր խնդիրը այն է, որ կներեք, ինչքան էլ այսօր ձեր ծնունդն է, բայց ձեր բոլոր հարցերի հիմնական իմաստը սա դրանքն է, դուք ուզում եք էմոցիայի ֆոնի վրա, մենք այս հայտարարությունից, այս ամբյոնից անենք մի հայտարարություն, որ դրանի պատասխան ադրբեջանանի այն մի ուրիշ հայտարարություն, մենք երրորդ իրանք, չորրորդը, մենք 5-րդ իրանք, 6-րդը, 7-րդը, որ սահմանազատման գործընթացը մտնի փակուղի, որ դուք էլ ասեք, տեսակ ճիշտ ենք ասում, տեսակ, որ մենք ինչ ուզում եք ամեն օր էլ ձեր ծնունդը կշնորհավորենք, երկար և առողջ կյանք, բայց դուք դա չեք կարողանալու անել, որովհետև մենք հստակ, ես ասեցի, մենք մեր ռազմավարությամբ գնալու ենք առաջ, լեգիտիմ ռազմավարությամբ գնալու ենք առաջ, և մեզ այս ճանապարից չեն կարողանալու շեղեն։ Ընդ որում, ասում եմ, երկու հիմնական ու բան գործոն կա, որ մեզ ուզում են այս ռազմավարությունից շեղեն։ Ընդ որում էլի եմ ասում, եթե ռազմավարությունից շեղվելու պատճառ միշտ էլ կգտնվի, բայց մեզ պետք է հետևյալը, ուշադրություն չդարձնել ռազմավարությունից շեղվելու սադրանքներին, կենտրոնանալ մեր խնդրի վրա, մեր խնդիրն է Հայաստանի Հանրապետության սահմանը սանտիմետր առ սանտիմետր ֆիքսել։ Մենք չենք կարա ասենք, որ Հայաստանի Հանրապետության սահմանի մի սանտիմետրը այս մի սանտիմետրից ավելի կարևոր է։ Մեզ համար Հայաստանի Հանրապետության սահմանի բոլոր սանտիմետրերը հավասարապես կարևոր է։ Մենք չենք կարող ասել, այսօր այս սանտիմետրը չենք ֆիքսում, միչեմ այն մի սանտիմետրը չֆիքսենք, այսինքն ինչ այս մի սանտիմետրը պակաս կարևոր է այն մի սանտիմետրից, ոչ, եվ էլի եմ ասում, եվ այս մարտավարության ու ռազմավարության ճշմարտացիության ամենամեծ ապացույցը Գառնիկ Դանելյանն է, որ չունի այսօր այս մարդը հարց տալու, մեզ կոտորում էր այս ամբյոններում Կիրանցի համար, ոսկեպարի եկեղեցու համար, Կիրանցի դպրոցի համար, ճանապարհի, այսօր մարդը բան չունի ասելու։